Կլինկերի արժեքը սահման 9000 դրամ է, ճանապարհածախսը բոլոր ծախսերը ներառել մինչև գործան 16000 դրամ։ Արդյունքում 1 տոննա կլինկերը գործան հասնում է 25000 դրամ, ներառել ավելացված արժեքի հարկը։ Ուրեմն եւ առանց ավելացված արժեքի հարկի 21000 դրամ։ Հիմա մենք ես կարող եմ 99.9% համոզվածությամբ ասել, որ այս 25000 դրամի մեջ ավելացված արժեքի հարկը չի մտնում։ Համենայն դեպս 16000-ի մեջ տրանսպորտի մեջ չի մտնում, որովհետև այս տրանսպորտային ծառայությունը մատուցում են հիմնականում ազները կամ միկրոբիզնեսները, իրենք ավելացված արժեքի հարկում չեն աշխատում։ 9000 դրամից բացի ըստ մեր տվաստվյալների նաև իրենք ավելացված արժեքի հարկ են վճարում, այսինքն առանց ավելացված արժեքի հարկի իրանց ինքնարժեքը ոչ թե 21000 դրամ է, այլ իրականում հենց 25000 դրամ, այսինքն 4000 դրամ այս մասը ձեր հաշվարկի հետ կապված խնդիր կա, եթե 16000 դրամը դու գտնում ես, որ ավելացված արժեքի հարկը մեջնա, խնդրում եմ դա հիմնավորել։ Եթե դու երկրորդը միանգամից սրան արժեքան չէ, իրար հետ բանը, իրար հետ փող կապակցված է, եւ երկրորդը դուք հաշվարկեք արել եւ ասում եք, որ կլինկերից ցեմենտ ստանալու արտադրական ծախսը կազմում է տոննայի համար 2500 դրամ։ Հիմա այս ընկերությունը մեզ տվել է թվեր, ես իրանցից թույլտվություն եմ հարցնում, որ այդ թվերը հրապարակեմ, ես այդ թույլտվությունը ունեմ։ Իրանք ասում են, կլինկերից ցեմենտ ստանալու համար մենք ծախսում ենք 7000 դրամ, ձեր տվածը 2500 դրամ, իրանք ասում են 7000 դրամ։ Հիմա կամ ձեր հաշվարկն է սխալ, կամ իրանք խաբում են։ Հիմա դուք ու ընդ որում իրանք ասում են թող գան ստուգեն, աուդիտ մցնեն, մենք մեր թվերի համար պատասխանատու ենք։ Եվ ըստ այդմ իրանք շահութաբերությունը ըստ իրանց ներկայացրած տվյալների կազմա մոտավորապես 10%, նույն չափ ինչ որ արարա ցեմենտինը մոտավորապես։ Հիմա խնդրում եմ դուք ես համես 25000 դրամի ավելացված արժեքի հարկը պարզաբանեք, երկրորդը արդյոք 2500 դրամա ցեմենտ կլինկերից ցեմենտ ստանալը, եթե այո, ապա ինչու մյուս գործարանների դեպքում էլ այդ ենթադրում եմ, պետք է այդ նույն չափը իրանց դեպքում է լիներ, չէ՞, այսինքն քանի որ իրանք արտադրության ավելի մեծ ծավալներ ունեն, իրանց դեպքում ավելի քիչ պիտի լիներ։ Այս կոնկրետ, լավ, ավելի կոնկրետ ասեմ, 16000 դրամը ճանապարհածախս ավելացված արժեքի հարկը ներառում է իր մեջ, թե չի ներառում, որովհետև դա ձեր ինքնարժեքի էս ամբողջ հաշվարկի մեջ, որից հետո բխեցրել եք էս 9000 դրամ տուրքը, ինքը ահագին մեծ, ասենք 3000 դրամ, 3200 դրամ, մենակ ստեղից է շեղում տալիս ինքնարժեքի հաշվարկի մեջ։ Հա, մտնում է, ինչի է մտնում, որովհետև սպասարկման, մեքենաների սպասարկման ծախսերը եւ վառելիքը ավելիս աշխի հարկով է հարկում, իրոք է, մի վարկյան, թողեք, այդ մարդիկ, այդ վարորդները իրանց բանում են, բալանսում են, այսինքն իրանք աշխատողներ են, ոչ թե ազներ են, ոչ թե որևէ այլ բան, այլ ասենք այդ 130 հոգեանոց աշխատակազմից, ասենք 100 հոգին բան են, վարորդներն են, հա՞։ Պարոն Քերոբյան, ես բանը ցեմենտը տեղափոխում եմ, փողը տալիս եմ տրանսպորտիկին, չէ, իմ աշխատողին չէ, ես տալիս եմ միկրո ձեռնարկություն կամ ազը գրանցված բեռնատարի վարորդին, այդտեղ ավելացված արժեքի հարկը որտեղ է, ընդ որում մենք սա ճշտել ենք նաև պեկի հետ, այդպես չի, այդպես չի, այսինքն հիմա դուք ուզում եք ասել, մեր մտքը տվյալ, որ 130 հոգի աշխատողից մոտավորապես 100-ը վարորդ է, աշխատող, աշխատակից, հա, որ գրանցված աշխատակիցը Շին ցեմենտի։ Եվ բնականաբար կարող են գնալ իհարկե խորանալ եւ տեսնել, թե ինչքան բենզին եւ ինչքան վառելիք են իրանք առնում, բայց նույնիսկ եթե չեն առնում, եթե իրանք անաձեռներից են դեն աշխատում, իրանց խնդիրն է, որովհետեւ ըստ էության, ասենք այդ վառելիքի ավելացած արժեքի հարկը իրանք փոշիացնում են, այսինքն իրանք կարող են վերցնել, ստանալ, հաշվանցել, չեն արել, թող գնան անեն, ասենք մեր հաշվարկների մեջ, որը մենք ավելի քան վստահ ենք, որ մտնում է, հետո մյուս բանը այստեղ կա, իմ այդ 2500 դրամի պահով էլ կպատասխանեք, այսինքն դե իմ մոտ ուրիշ թվեր կա, ինձ իրանք գրել են դրի ուրիշ թվեր, ասում ձեզ։ Դե ձեր հիմնավորման մեջ այս թիվն է նշած, որը հիմա ազգային ժողովի կայքում կախած է, գրած է, որ… Չէ, իրանք տվել են մոտա, իրանք տվել են նույնիսկ ավելի լավ թվեր, քան թե… Իրանք ինձ տվել են մոտավորապես 7000 դրամ ու ինքնարժեքի բացվածքներ ներկայացրել են իրանց մոտ։ Ըստ ձեզ իրանց մոտ ինքնարժեքը մինչև վաճառքը կազմում է 22500 դրամ,
առանձավելացված արժեքի արկի, իրանց տված հաշվետվության համաձայն, իրանց ինքնարժեքը կազմա մոտավորապես 27-28,000 դրամ։ Մենք ուզում եմ հասկանամ, որ մի թիվն է այստեղ ճիշտ, ընդ որում իրանք ասում են, եթե մենք սխալենք, եկեք, նշանակում մենք ստվերում ենք, աշխատում ենք, բացեք, եկեք մեզ ստուգանեք, ստուգեք, համապատասխան գործողությունների։ Պարոն Թունյան, այսպես ասեմ ձեզ, էլի, ես ձեզ արդեն մեկնաբանեցի, որ 16,000 դրամի մեջ ավելացած արժեքի հարկ կա, չնայած իրենք կարող ասեն չկա, բայց հիմա բազմաթիվ իրանց հաշվարկները կան, որը հենց շինցեմենտի տված, որը ցույց է տալիս, որ մենք ամբողջությամբ ճիշտ ենք։ Կարող եմ ձեզ ցույց տալ, ասենք, իրանց տված ինֆորմացիա, որպեսզի դուք համոզվեք, բայց կարող եք հաշվել, որ հաշվի առնել, որ այն ինչ որ մենք գրել ենք, լիովին համընկնում է, ասենք, իրականության հետ։ Ասենք, ինչու ես պիտի հիմա համոզված լինեմ, բանկերական, շատ անկեղծ, որ խոսում ենք, ունեմ թվել մի կողմից, ունեմ համոզված, ոչ մի բանում համոզված չեմ, ոչ մի բանում համոզված չեմ, այդ նույն ձև, ուրեմ ես կարամ համոզված չլինեմ բոլոր խաղացողների հետ կապված իրանց ինֆորմացիայի հետ, այդ նույն տրամաբանությամբ, ուղղակի ես ձեռքիս տակ ունեմ թվեր, որ ներկայացնում են, ես ձեռքիս տակ ունեմ այդ ընկերությունների հաշվետվությունը բոլորի, ես ձեռքի տակ ունեմ օրինակ, որ ընկերություններից մեկը ոչ այն ընկերությունը, որի մասին մենք խոսում էի, իրանք աշխատել են անգամ անցած տարին փակել են շահույթով, հիմա նայում եմ ինչն է խանգարում, եթե սենց շահութաբեր ոլորտա, ասենք ինչն է խանգարում, որ այն մյուս ընկերությունները նույնպես, պարոն Մանուկյան այդ հարցը տվեց, որ ասում էր քանի ընկերություն է ստեղծվել, ես չեմ ասում քանի ընկերություն է ստեղծվել, ես ասում ինչն է խանգարում, որ հիմա բանը, արտադրական ամբողջ ցիկլը փակողները նույնպես անցնեն ու սկսեն իրանք է կլինկերից, ինչն է… Հիմա միատ ձեր հարցին պատասխանեմ, ուրեմն առաջինը ես չեմ առաջարկում, որ դուք ինչ-որ մեկին հավատակ, մենք բերել ենք մեր հաշվարկները, մենք պաշտպանում ենք մեր հաշվարկները, էլ եմ ասում, ասենք կարող ենք հատ-հատ գնալ բոլոր պրոցեսների վրա և անցնել, և ճիշտ ասած իրանք հաստատել են, իրանք հաստատել են իրենց տված հաշվարկներով, հաստատել են մեր թվերը։ Դամար մենք ոնց էր լիովին մնում ենք մեր կարծիքին, շատ հիմնավորված է, ասում ես, շատ հիմնավորված է, և էլ եմ ասում, կավարտվի, ես ուղղակի ցույց կտամ, թե ինչ հաշվակներ իրանք ներկայացրել, որպեսզի դուք համոզված լինեք, որ մեր տված թվերը լիովին համապատասխանում են իրականությանը։ Տրանսպորտային թիվը նախ մենք ենք պարզել տարբեր տեղերից ինչ արժե, ասենք Մեղրիից մինչև Արարատ տեղափոխելը, հա, ասենք ցեմենտը, ինչ արժի ցեմենտը կլինկերը Պարսկաստանում, ինչ արժի կլինկերի մաքսազերծում, այսինքն մենք այդ պրոցեսի վրայով ամբողջությամբ անցել ենք, հա։